Համաժողովի մեր աշխատանքները կանցկացնենք ես Վահրամ Մկրտչյանը եւ Աննա Պալոյանը եւ ասացի որ արդեն ելույթներ կունենան 5 մեր գործընկերները եւ ողջունի խոսքեր կլինեն ինչ այդ ցանկանում եմ որպես բացման խոսք նշել որ այսօր մենք ապրում ենք բարդ ժամանակներ վտանգված է հայոց պետականությունը Հայությունը շփոթության մեջ է։ Կարծում եմ, սա իմ անձնական կարծիքն է, թերևս դահլիճում շատերը կկիսեն այս կարծիքը, կարծում եմ, որ մեզ միտումնավոր տարել են պարտության։ Եթե դա այդպես չէ, ուրեմն այդ պարտությունը մեր գլխին փաթաթել են տգետ, անփորձ, անբարտավան և հպարտ իշխանությունները, Ցանկացած դեպքում մեր հայրենիք այսօր շատ վտանգված է։ Իհարկե կարծում եմ, որ այս ամենը մեր հետ չէր պատահի, եթե մենք ունենայինք մեկ ընդհանուր նպատակ, մեկ ընդհանուր գաղափար, ամուր կանգնած լինեինք մեր քրիստոնեական և ազգային արժեքների վրա։ Կարծում եմ, որ նաև մենք չունենք ազգովի սեփական երազանք։ Եվ այդ երազանքի բացակայությունը եւ նպատակի բացակայությունը մեզ ամբողջ աշխարհով մեկ թափառական է դարձնում։ Բայց մենք այդ թափառումների ժամանակ ոչ թե գաղափար ենք փնտրում, այլ փնտրում ենք բարեկեցություն։ Բայց առանց հավատքի, առանց արժեքի բարեկեցությունը առոչինչ է, ինչպես ասում է Աստվածաշունչը, գործերն առանց հավատի ունայն են, իսկ հավատն առանց գործերի մեռած։ Եթե ազգը չունի հավաքական նպատակ, ապա նրա հավաքական էներգիան պակասում է։ Եթե էներգիան պակասեց, օրգանիզմը թուլանում է։ Օրգանիզմը թուլացավ, այն քայքայվում և փտում է։ Թուլացած օրգանիզմը վերականգնելու համար ինչ խոսք որ անհրաժեշտ է շատ կուր գաղափար, որի համար էլ կարծեմ մենք այստեղ հավաքվել ենք և կփորձենք այսօր որոշակի լուծումներ տալ։ Մինչև նոր իշխանությունը հայությունը կենտրոնացած էր մեկ կարևոր գաղափարի շուրջ։ Նա կենտրոնացած էր լուծելու համար հայկական հարցի արցախյան դրսևորումը։ Եվ մենք ազգովի պետական և ազգային կառույցներով ամբողջ թուրքով փորձում էինք արցախի ինքնորոշման հարցը ճանաչեցնել ամբողջ աշխարհին և դրանով իսկ մենք ամրանում ենք և ազգային և պետական կուր կառույցներ ենք կառուցում։ Մինչդեռ իշխանապողությունից հետո արևմտյան հայտնի ուժային կենտրոնների ակտիվ աջակցությամբ կիրառելով հայտնի տեխնոլոգիաներ մեր ազգի մեջ ներմուծեցին կեղծարժեքներ և ցավոք սրտի հասարակության մեջ արդարացիորեն դժգոհ լայն զանգվածները խապվեցին և դարձան ըստ էության այսպես երջանիկ հանդիսատես ծապահարելով այն գաղափարին, որը կազմականդեց մեր պետությունը, մեր ազգային անվտանգությունը հասցրեց այսօրվան։ Ռուս ուղղափառ եկեղեցու հայրերից մեկն ասում է, եթե ազգը առանց Աստծո է, ապա այն վերածվում է ամբոխի, իսկ ամբոխից ամեն ինչ սպասելի է։ Ամբոխը նաև լինում է դաժան և նաև ամբոխը պատժում է այն մարդուն և մարդկանց, ով իրեն ամբոխացրել է, ազգը պատժում է, ով իրեն ամբոխացրել է։ Լավ, հարց է առաջանում, թե ինչ անել։ Հարգելի գործընկերներ, ես կարծում եմ, որ այս պատասխանատու պահին արդեն իսկ ուրվագծվում է այն թիրախները, թե ինչ պետք է անի հայ ժողովրդի բանիմաց և ազգասեր հատվածը։ Մենք արդեն 20 տարի է և ավել, քիչ ավել, պատերազմից հետո առաջի, փնտրտում ենք դաշնակիցներ, միություններ, որպիսի կարողանանք ուժեղ և բարեկեցիկ ապրել, կարողանանք կերտել մեր ապագան։ Շատ հաճախ մեր հայացքը թափառել է այս ու այն կողմ։ Եվ մենք
մի քիչ հեռացել ենք մեր ստրատեգիական դաշնակցից, մեր 200 տարվա բարեկամից եւ եղբայր ժողովրդից։ Կարծում եմ, որ մենք այսօր այս դահլիճում հիմնադրելով ուժեղ Հայաստան-Ռուսաստանի հետ հանուն նոր միություն շարժումը, այս համաժողովը հրավիրել ենք այդ շարժման հիմնադրումը եւ մեկնարկը տալու համար, այս բարերի մեջ, այս շարժման անվանման մեջ ըստ էության ամբողջ բովանդակությունը դրված է։ Այո, կարծում եմ, եւ այս համակարծությունը կա շարժման կազմ կոմիտեում, շարժման խորհրդում, որի կազմը կհաստատենք այսօր, եւ վստահ եմ, որ կա նաեւ դահլիճում, որը հավաքվել է հայության մեր լավագույն հատվածը կամ նրա մի մասը։